Բարև ձեզ, ես Քրիստինե Կանանյանը, Մայքիձի հիմնադիր տնօրենը։ Սկսում ենք հաղորդումների նոր շարք, որը կոչվում է աշխատող մայրեր։ Կներկայացնենք կարճ տեսանյութեր, որոնց ընթացքում տարբեր բնագավառում աշխատող կանայք կպատմեն, թե ինչպես են իրենք կարողանում համատեղել երեխաների խնամքն ու աշխատանքը։ Միջև երեխայի 3 տարին լրանալը կանանց շատ բարդ է աշխատելը, եւ այս առումով անգնահատելի հարազատների, բարեկամների, աջակիցների օգնությունը։ Լավ է, եթե կինը ունի օգնականներ, տատիկ, պապիկ, օգնող ամուսին, կամ կարող է իրեն թույլ տալ դայակ վարձել, սակայն ոչ բոլորն ունեն այդ հնարավորությունը, եւ այդ առումով օգնում են մանկապարտեզները։ Լինելով 2 երեխայի մայր, ես կարող եմ վստահաբար ասել, որ հնարավոր է համատեղել արդյունավետ աշխատանքը եւ երեխաների խնամքը եւ դաստիարակությունը։ Հետևեք մեր շարքին, գրեք մեկնաբանություններ, եթե դուք էլ եք ուզում դառնալ այս հաղորդաշարի մասնակից, գրեք մեզ։